Բարև ձեզ, հարգելի երեխաներ, այսօր միասին կսկսենք ուսումնասիրել, թե ինչպես կարող ենք կոտորակների միջոցով գտնել համատեղ աշխատանքը, կլուծենք խնդիրներ համատեղ աշխատանքի վերաբերյալ, և դրա համար ես ընտրել եմ մեր Նիկոլսկի դասագրքից մի քանի խնդիր, որոնք համարում եմ, որ այնպես կանեն, որ ավելի պարզ կլինի և հասկանալի կլինի, թե ինչպես են կատարում այն։ Եկեք կարդանք առաջին խնդիրը, ընտրել եմ 871-ը, կքննարկենք ԱԲ կետերը, գրեն կթողնենք տնային հանձնարություն։ Խնդիրն այսպիսին է, առաջին խողովակով ավազանը կարող է լցնել 3 ժամում, իսկ երկրորդով 6, ավազանի որ մասը կլցնի ամեն խողովակը 1 ժամում։ Ահա, եկեք անդրադառնանք, գրենք առաջին խողովակը, լավ, առաջին խողովակը լցնում էր մեր մոտ ամբողջ տարողությանը 3 ժամ, երկրորդ խողովակը մեր ամբողջ տարողությունը լցնում է 6 ժամում, Եվ պետք է հասկանանք, խնդրի պահանջ այսպիսին է, ավազանի որ մասը կլցնի ամեն խողովակը 1 ժամում, ահա, եկեք այսպես նայենք, եթե մի խողովակը ամբողջ տարողությունը լցնում է 3 ժամ, եկեք պատկերացնենք մեր ամբողջ տարողությունը, դա 1 մասն է, ու եթե 3 ժամում է լցնում, պետք է հասկանանք, թե 1 ժամում ինքը որ մասը կլցնի, քանի որ 3 ժամում լցնում է ամբողջը, ապա 1 ժամում կլցնի միայն 1 մասը, մի կտորը մեր ամբողջ տարածության, եւ որպեսզի այն ներկայացնենք կոտորակի տեսքով, հիշում ենք, թե կոտորակը իրենից ինչ է ներկայացնում, կոտորակը իրենից ներկայացնում է բաժանած մասը և վերցրած այն մասը, որը լցված է, օրինակ այս դեպքում մեր մոտ 1/3-ն է, այսինքն բաժանել եմ 3 հավասար մասերի և վերցրել 1-ը, այսինքն ես կարող եմ ասել, որ 1 ժամում առաջին խովակը լցնում է 1/3 մասը, երկրորդ խողովակը 1 ժամում կլցնի 1/6 մասը։ Մեզնից ինչ էր պահանջում առաջի պայմանում, պահանջում էր, որպեսզի գտնենք, թե 1 ժամում ամեն խողովակը որ մասը կլցնի։ Այսպիսով առաջինը կլցնի 1/3 մասը, երկրորդը 1/6 մասը։ Հաջորդ խնդ B կետը նայենք, ամեն ժամում 1 խողովակը լցնում է ավազանի 1/3-ը, իսկ երկրորդ խողովակը 1/6-ը, որը մենք նոր գտանք։ Ավազանի որ մասն են լցնում 2 խովակները 1 ժամում, երկուսով միասին որ մասն են լցնում, քանի որ առաջինը լցնում է 1/3 մասը 1 ժամում, երկրորդը 1 ժամ լցնում է 1/6 մասը, որպեսզի հասկանանք երկուսով միասին որ մասը կլցնեն, 1/3-ին կգումարենք 1/6-ը, ահա, քանի որ երկուսի համար ամենափոքր ընդհանուր բազմապատիկը դա 6-ն է, հայտարում գրում ենք 6, 6-ը բաժանում ենք 3-ին, ստանում 2, 2-ը բազմապատկում ենք 1-ով եւ ստանում 2, մյուս կոտորակի համար նույնպես նույն գործողությունները կատարում ենք, 6-ը բաժանում ենք 6-ի, ստանում ենք 1, 1 անգամ 1, 1, եւ կոտորակների, եթե կոտորակների հայտարարները նույնն էին, ապա հայտարարը նույն այդ թիվը գրում ենք եւ համարիչները գումարում միմյանց եւ ստանում ենք մեր երկու կոտորակների գումարը 3/6, որը կարող ենք կրճատել, 3 եւ 6-ը երկուսն էլ բաժանվում են 3-ի, հետեւաբար կարող եմ գրել 3-ը բաժանած 3-ի դա 1, 6-ը բաժանած 3-ի 2, այսինքն մենք լցրել ենք երկուսը միասին 1 ժամում լցրել են 1/3 մասը, 1/3 մասը դա ամբողջի կեսն է, այսինքն մենք 1 ժամում լցրել ենք ամբողջ տարողության կեսը, գտանք։ Հաջորդ պահանջը այսպիսին է, քանու ժամում կլցնեն դատարկ ավազանները, եթե միաժամանակ բացենք 2 խողովակները, ահա, մենք տեսանք, որ 1 ժամում իրենք լցրել են 1/3-ը, որպեսզի ամբողջը լցնեն, ապա 1/3-ը դա կեսն էր, ապա մեզ պետք է 2 ժամ, այսինքն ինչպես դա կարող եմ հասկանալ, եթե իմ ամբողջ տարողությունը 1 մասն է, ապա 1-ը կբաժանեմ 1/3-ին, որպեսզի հասկանամ, քանի ժամում կարող եմ լցնել, եւ քանի որ գիտենք կոտորակների բաժանման կանոնից, որ առաջին կոտորակը մնում է իր տեղում եւ երկրորդ կոտորակը
գրվում է իր բազմապատկման նշան ենք դնում եւ գրում ենք իր հակադարձով, ապա կստանանք 2։ Այսինքն, եթե 2-ը միասին բացենք, ապա ամբողջ տարողությունը կլցվի 2 ժամում։ Այսպիսին էր մեր պահանջը։ Ահա։ Հաջորդը, եկեք գն նույնպես նայենք, առաջին խողովակով բաքը կարելի է լցնել 10 րոպեում, իսկ երկրորդով 15։ Քանի րոպեում կարելի է լցնել ամբողջ բաքը 2 խողովակով։ Նույն գործողությունն ենք անելու, ուղղակի այս դեպքում 1 րոպեում կլցնի 1/10 մասը, մյուսը 1 րոպեում կլցնի 1/15 մասը, որից հետո կկատարենք նրանց գումարումը, որպեսզի հասկանանք երկուսով միասին 1 րոպեում որ մասն են լցնում, որից հետո ամբողջը կբաժանենք ստացված թվին, որպեսզի ստանանք որքան ժամանակ հետո ամբողջությամբ կլցվի։ Ահա, այսպիսով եկեք մի հատ նորից վերադառնանք սկզբնական վարժությանը։ Եկեք այսպես համարենք, մեր նպատակը լինի, որպեսզի վերջում գտնենք, թե քանի ժամում կլցվի ամբողջ տարողությունը։ Ինչ արեցինք, քանի որ առաջին խողովակը լցնում է 3 ժամում, ապա նա 1 ժամում կլցնի ամբողջի 1/3 մասը, երկրորդը 1 ժամում կլցնի իր ամբողջի, ինքը որ իր հնարավորությունը ինչքան որ ներում է, ինքը ավելի դանդաղ է աշխատում, եւ հետեւաբար որպեսզի լցնի ամբողջ տարողությունը, ինքը 6 ժամում է անում, ապա 1 ժամում կանի 1 կտորը, հետո երկրորդ ժամում, երկրորդ, երրորդ ու այդպես շարունակ, ապա այսինքն 1 ժամում մենք կլցնենք 1/6 մասը։ Հետևաբար, որպեսզի երկուսով միասին հասկանանք, թե 1 ժամում որքան տարողություն են լցրել, 1/3-ին գումարում ենք 1/6-ը։ Ստացված թիվը դա 1 ժամում մեր լցրած տարողությունն է։ Հետևաբար, որպեսզի հասկանանք, թե ամբողջը քանի ժամում է լցրել, պետք է մեր ամբողջը, քանի որ արդեն գիտենք, որ ամբողջը դա 1 մասն է, պետք է բաժանենք այն թվի վրա, թե 1 ժամում ինչքան ենք ստացել։ Կապ չունի, կարող է ժամ չլինի, կարող է րոպե լինել, այսինքն պետք է հասկանանք, թե ինչ չափման միավոր ենք օգտագործում, և ստանում ենք 2 ժամ։ Եվս մեկ խնդիր այսպես կլուծենք, որպեսզի ավելի պատկերավոր լինի այս ամբողջ պրոցեսը։ Հաջորդ խնդիրը, որ ընտրել եմ, ես ընտրել եմ 872-ը։ Եկեք եւս մեկ խնդիր ուսումնասիրենք։ Ահա, խնդիրը կարդում ենք։ Խնդիրը իրենից պահանջում է հետեւյալ հրահանգը. Երկու քաղաքների միջև եղած հեռավորությունը ճանապարհորդներից մեկն ասնում է 10, իսկ մյուսը 15 օրում։ Քանի օրում կհանդիպեն ճանապարհորդները, եթե միաժամանակ միմյանց հանդեպ դուրս գան այդ քաղաքներից։ Եկեք գծենք մեր ճանապարհը։ Առաջին այստեղից դուրս է գալիս եւ շարժվում է, շարժման ընթացքում ինքը 10 օր հետո կարող է հասնել B կետին։ Մյուսը, երբ որ հակառակ կողմից դուրս, նո կապ չունի, որ կողմից ուզում է դուրս գա, ինքը ամբողջ ճանապարհն ասնում է 15 գորում։ Ահա, բայց գիտեմ նաև մի պայման, որ նրանք պետք է, եթե դուրս գան տարբեր կողմերից, ապա պետք է հասկանան, որքան ժամանակ հետո նրանք կարող են հանդիպել միմյանց։ Պատկերացնենք, հանդիպել են այստեղ, եթե ավելի հասկանալի սարքեն, կարող ենք հասկանալ, որ 10 օրում եկողը ավելի երկար ճանապարհ կանցնի, քան 15 օրում շարժված անձնավորությունը, որովհետև նրանք անցնում են նույն ճանապարհը, բայց 15 օր շարժողն ավելի դանդաղ է քայլում։ Ահա, եկեք նայենք, 1 օրում առաջինը, A կետից դուրս եկողը կանցնի 1/10-ը, այսինքն առաջին օրը կանցնի 1/10 մասը, ամբողջի 1/10-ը։ Եթե բաժանեմ իմ ճանապարհը 10 փոքր հավասարաչափ մասերի, ապա առաջին օրը կանցնի միայն առաջի մասը, մնացածը հետագա օրերի ընթացքում պետք է անցնի, երկրորդը կանցնի 1/15 մասը։ Ահա,
ամբողջ ճանապարհին։ Հետևաբար նրանք երկուսով 1 օրում կանցնեն 1/10-ին գումարած 1/15-րդ մասը։ 15-ի եւ 10-ի ամենափոքր ընդհանուր բազմապատիկը 30-ն է։ Ահա։ 30-ը բաժանած 10-ի ստացվում է 3, 3 անգամ 1 3, մյուս կոտորակի դեպքում կլինի 30-ը բաժանած 15-ի 2, 2 անգամ 1 2, ապա կստանամ մի նոր կոտորակ, որը հավասար կլինի 5/33-ի 5/33-ի կկատարեն կրճատում, համ 5-ը համ 30-ը բաժանվում են 5-ի։ Հետևաբար 5-ը բաժանած 5-ի կստանամ 1, 30-ը բաժանած 5-ի կստանամ 6։ Այսինքն նրանք միասին 1 օրում անցնում են 1/6-րդ մասը։ Երկուսը միասին։ Ապա, որպեսզի հասկանամ, քանի օր հետո նրանք կհանդիպեն, իմ ամբողջ ճանապարհը, որը 1 մասն է, կբաժանեմ 1/6-ի։ Եվ նորից կհիշեն կոտորակների բաժանման կանոնը, որի ժամանակ առաջին կոտորակը մնում էր ոնց որ կար, իսկ երկրորդ կոտորակը փոխվում էր իր հակադարձով։ Ահա։ Եվ կկատարեն կոտորակների բազմապատկում համարիչը համարիչով 1 անգամ 6, հայտարարը հայտարարով 1 անգամ 1։ Եվ 6 անգամ 1-ը դա կստացվի 1, 1 անգամ 1-ը 1, եւ քանի որ 6 1/3-ը դա նույն 6 թիվն է, քանի որ 6-ը բաժանած 1-ի հավասար է 6-ի։ Այսինքն 6 օր։ Նրանք եթե դուրս գան միաժամանակ, ապա 6 օր հետո նրանք կհանդիպեն միմյանց։ Ահա, այս էլ երկրորդ տարբերակը խնդրիների լուծման։ Ինչ արեցինք։ Նախ եւ առաջ հասկացանք, թե 1 օրում առաջինը որքան ճանապարհ է անցնում, որ մասն է անցնում ամբողջ ճանապարհի, երկրորդը ամբողջ ճանապարհի որ մասն է անցնում, գումարելով միմյանց կհասկանանք, թե ամբողջ երկուսով 1 օրում որ մասն են անցնում ամբողջ ճանապարհի։ Եվ քանի որ մեր ամբողջը դա 1 մասն է, երբ որ ամբողջը բաժանեմ 1 օրվա անցածի վրա, ապա կհասկանամ, թե քանի օր հետո նրանք կարող են հանդիպել։ Անցնենք առաջ։ Եվս մեկ խնդիր փորձենք լուծել նման 871 խնդրին, 873-ը նայենք, առաջ բննենք։ Մի աշակերտ դասասենյակը կարող է հավաքել 20 րոպեում, մյուսը 30։ Քանի րոպեում նրանք կհավաքեն դասասենյակը աշխատելով միասին։ Ահա, առաջինը ամբողջ դասասենյակը հավաքում է 20 րոպեում, երկրորդը 30 րոպեում։ Այստեղ արդեն գործ ունենք րոպեների հետ։ Ահա, նախ նայենք այսպես։ Առաջինը, երբ որ աշխատում է, ամբողջը հավաքում է 20 րոպեում, ապա 1 րոպեում ինքը կհավաքի 1/20-րդ մասը։ Երկրորդը 1 րոպեում կհավաքի 1/30-րդ մասը։ Ապա, որպեսզի հասկանանք, թե երկուսով միասին, երբ որ աշխատեն, որ մասը կհավաքեն, կգումարենք միմյանց։ Եվ կոտորակների գումարման կանոնից կօգտվենք։ 20 և 30 թվերի ամենափոքր ընդհանուր բազմապատիկը դա 60-ն է։ 60-ը բաժանած 20-ի ստանում ենք 3, 3 անգամ 1, 3, 60-ը բաժանած 30-ի ստանում ենք 2, 2 անգամ 1, 2, ահա, և կատարում ենք կոտորակների գումարում այն օգտվելով այն կանոնից, որ կոտորակների հայտարները նույնն են։ Ահա, ստանում իսկ համարիչում գումարում ենք կոտորակները միմյանց, ստանում ենք մի հատ նոր կոտորակ կոտորակների գումարումից, որը հավասար է 5/60-րդ, եւ 5/60-ը երկուսն էլ 5-ի կրճատվում են, եւ ստանում ենք 1/12-րդ։ Այսինքն 1 րոպեում նրանք հավաքում են ամբողջ սենյակի 1/12-րդ մասը, որպեսզի հասկանամ, թե 1 որքան ժամանակ հետո նրանք կավարտեն, իմ ամբողջ 1 մասը կբաժանեմ
1/12-ի եւ նորից կօգտվենք օտարակների բաժանման կանոնից, որը որի ժամանակ առաջ կոտորակը մնում էր ոնց որ կա, երկրորդ կոտորակը բազմապատկում ենք նրա հակադարձով, ստանում ենք 12 1/3, որն էլ իր հերթին հավասար է 12-ին։ Ահա, այսինքն 12 րոպե կպահանջվի 2-ից համար, որպեսզի ամբողջ աշխատանքը կատարենք։ Ինչ արեցինք, գտանք 1 րոպեում կատարած աշխատանքը, գտանք 2-ի համար էլ 1 րոպեում կատարած աշխատանքը, գումարեցինք, որպեսզի հասկանանք, թե որ մասն են անում նրանք 1 րոպեում, եւ քանի որ մեր ամբողջը 1 մասն է, ապա 1-ը կբաժանենք մեր 1 րոպեում կատարած աշխատանքի, որպեսզի հասկանանք, քանի րոպե մեզ կպահանջվի։ Անցնենք առաջ, հաջորդ խնդիրը, որը ընդգծել եմ, դա վերցրել եմ, 878 խնդիրը, երբ այստեղ մի փոքր խնդրի պահանջը այլ է, եկեք հասկանանք ինչ է ուզում մեզ խնդիրը մեզնից։ Ահա եւ բեմ վայրերից միաժամանակ իրար հանդեպ դուրս եկան 2 հետիոն եւ 40 րոպե հետո հանդիպեցին։ Հանդիպումից 32 րոպե հետո առաջին հետիոտը հասավ B։ Քանի րոպեում կանցնի երկրորդ հետիոտն B-ա ճանապարհը։ Ահա։ Եկեք գծենք, որպեսզի ավելի պատկերավոր լինի AB ճանապարհըս։ Առաջին պահանջը այսպեսին է, որ 40 րոպե հետո նրանք հանդիպեցին։ Մեկը այստեղ, մյուսը գալիս է, B-ից գալիս է ու այստեղ հանդիպում են։ 40 րոպե ամբողջ ճանապարհը, 40 րոպե։ Որից հետո A-ից շարժվողը հասնում է այս կետին եւ նա անցել է 32 րոպեում։ Մյուսը իր ճանապարհը շարունակել է, բայց չգիտեմ, թե ինչքան ժամանակ հետո կարող է հասնել այստեղ։ Այստեղ խնդիրը այն, որ ես չգիտեմ առաջին երկրորդ հետիոտնի մասը, թե որքան մաս է 1 րոպեում, որքան ճանապարհ է անցնում կամ որքան ժամանակ հետո նա կհասնի իր սկզբնական դիրքին։ Լավ, որպեսզի ավելի պատկերավոր լինին, եկեք պատկերացնենք։ Առաջինի համար կարող եմ ասել, որ նա անցել է ամբողջ ճանապարհը 72 րոպեում, ինչպես գտանք, նա սկզբից քայլել է 40 րոպե, որից հետո եւս 32 րոպե եւ 72 րոպե քայլել է, այսինքն նա ամեն րոպեին 1 րոպեում քայլել է 1/72-րդ մասը։ Եկեք ընդունենք, որ երկրորդը անցել է ամբողջ տարածության 1x-րդ մասը, այսինքն ինքը 1 րոպեում անցել է 1x-րդ մասը։ Բայց գիտեմ, որ նրանք հանդիպել են 40 րոպե հետո, այսինքն որպեսզի կարողանամ գտնել, թե որքան է առաջին երկրորդ հետիոտնի 1 րոպեի քայլը, պետք է կազմեմ հավասարում, որտեղ 1/72-ը, որ առաջին իմ հետիոտն էր, քայլել է, եւ երբ որ երկրորդն էլ միասին քայլում են, ապա նրանք հանդիպում են 1/40-րդ, այսինքն 2-ով երբ որ միասին քայլում են, ապա հանդիպում են 40 րոպե հետո, եւ նրա 1 մասը կլինի 1/40-ը ամբողջ ճանապարհ։ Եվ պետք է օգտվենք հայտնի կանոնից, գումար կանոնից, որտեղ անհայտ գումարելին գտնելու համար պետք է գումարից անենք հայտնի գումարելին, այսինքն 1x-ը հավասար է 1/40-ից հանած 1/72-ը։ Ինչի համար այսպես վարվեցինք, եկեք նայենք, քանի որ առաջինը 1 րոպեում անցել է 1/72-րդ մասը,
Մյուսը 1 րոպեում կանցնի 1/3 մասը, ապա նրանց գումարը, երբ որ նրանք հանդիպեն, կլինի 1/40, 1 եթե վերցրել եմ 1 կտորը, ապա երկրորդի համար կլինի 1/40 մասը։ Ահա, կատարենք կոտորակների հանում։ 40-ի եւ 72-ի ամենա փոքր ընդհանուր բազմապատիկը դա 360-ն է, որպեսզի ավելի պատկերավոր լինի եւ հասկանալի լինի, դուք ձեր տետրերում կվերլուծեք պարզ արտադրիչների եւ կփորձեք լուծել։ 360-ը բաժանած 40-ի, ես ստացվում է 9, 9 անգամ 1, ինքեք այսպես գրեմ, որպեսզի ավելի հասկանալի լինի, իսկ 360-ը բաժանած 72-ի ստացվում է 5, 5 անգամ 1, ահա, շարունակությունը կգրեմ այստեղ, ես կնշեմ L-ով, իսկ L-ը կշարունակեմ այստեղ, կստանամ, քանի որ կոտորակների հայտարարը նույնն է, ապա կոտորակի հայտարարը ոնց որ կա կգրեմ, իսկ համարիչների գործողությունը կկատարեմ, եթե հանման գործողություն է կհանեմ, կստանամ 4/360, որն էլ կրճատվում է, 4-ը եւ 360-ը կրճատվում են 4-ի, ստացվում է 1/93, ահա, 1/93, իսկ այսինքն 1 ամբողջ ճանապարհի 1/93 մասն է անցել 1 րոպեի ընթացքում, այսինքն որպեսզի հասկանամ, թե որ ամբողջ ճանապարհ ինքը քանի րոպեում է անցնում, 1-ը կբաժանեմ 1/93-ի, որն էլ իր հերթին կստանամ 90, այսինքն երկրորդը ամբողջ ճանապարհ անցել է 90 րոպեում, հետևաբար հանդիպումից հետո թե որքան ճանապարհ է անցել, 90-ից կհանեմ 40 եւ կստանամ 50 րոպե, այսինքն նախ 2-ով 40 րոպե հետո հանդիպել են, որից հետո առաջինը անցել 32 րոպե եւս, իսկ երկրորդը 50 րոպե ճանապարհ, այսինքն այսպիսով կարողանում եմ գտնել իմ խնդիրը, խնդիրը իրենց այդքան էլ մեծ բարդություն չի ներկայացնում, ուղղակի մի փոքր հարկավոր է տրավմաբանություն այլ տեսանկյունից մոտենալ, որպեսզի ավելի հասկանալի լինի, երևի թե այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ, շնորհակալություն ուշադրության համար։